Ինչ է նշանակում Աստվածսերը։ Աստվածսերը, սա ասում է Աստծո շունչը։ Սակայն նա սեր չէ ըստ մեր իմացածի մարդկային սիրո ցամանակապակումներով։ Այլ վեր է դրանից։ Նա սիրո նախատիպ կամ օրինակն է բոլոր երկրային կատարելությունների նախատիպը։ Իրականում երկրի վրա ամեն լավ բան սոսկարտացոլումն է, աստծո մեջ գտնվող բարձրագույն կատարելություն։ Մենք ճանաչում ենք, որ աստվածները հետեւյալ 3 պատճառներով։ Առաջին, մենք այն տեսնում ենք արարչության մեջ։ Փաստը, որ ընդհանրապես որևէ բան գոյություն ունի, ցույց է տալիս աստծո սիրալիր բնույթը, քանի որ աստված աշխարի կարիք չունի։ Սակայն մենք արդեն տեսանք, որ բարությունը ինքն իր մեջ տարածվելու հատկություն ունի։ Սերը կամենում է ուրիշների բարիքը։ Այսպեսով Աստված կամենում է, որ ուրիշներն են մասնակցեն իր երջանկությանը։ Ահա թե ինչու աշխարը գոյություն ունի։ Այն ստեղծվել է նրա Աստծոյին կյանքին մասնակիցը դառնալու համար։ Երկրորդ։ Աստված Մարտուն չթողեց մեղքի մեջ, եկավ նրան փրկելու, չնայած იროղությանը, որ Մարտը հեռացել էր Աստծուց, որովհետև Աստված այնքան սիրեց աշխարը, որ իր միածին Որդուն տվեց, որբեզի ով որ հավատանար չկորչի այլ հավիտենական կյանք ունենա։ Սա այն է, ինչ գրված է Հովանեսի Ավետարանում։ Երորդ. Աստված ցերը ոչ միայն արարված դիեզերքի հանդեպ, այլև ինքնին, որเปս միմյան սիրող անձերի աղօթություն։ Սուրբ երորդության մեջ հայրը ինքն իրեն ամբողջությամբ տալισε ворթուն հավիտենապես ծնելով։ Իսկ հոր եւ ворթու միջև գույություն ունեցող հավիտենական ցերը Սուրբ ոգին է։ Աստված սիրո աղօթությունն է։ Այս 3 կետերը ցույց են տալիս, որ Աստված ցեր է։ Այսписով 3 այս դիտարկումները ինչ որ կերպ մարդու ģերբնական ճակատագրի համար են։ Ահա թե ինչպես։ Աստված ստեղծեց Մարթուն եւ սիրով կանչեց նրան մասնակցելու իր Աստծային կյանքին։ Բայց Մարթը հերացավ Աստծուց։ Նա ապերջանիկ եւ կորած էր, ցանկին չէր կարող հետ վերադառնալ։ Այդ ժամ Աստված ուղարկեց իր որդուն ով սիրուց մղված իր կյանքը տվեց մարտու համար։ Նա, ով հավատում է Քրիստոսին, նոր ստեղծագործություն կլինի։ Որպես նոր ստեղծագործություն մարտը դառնում է Սուրբ Օքու տաճար։ Սուրբ Օքին, որ լցվում է մարտու սրտի մեջ, մարտուն բարձրացնում է Աստվածային կյանքի մեջ, քանի որ նա հոր եւ որդու սերն է։ Այսպիսով մարտը իրապես մութ կեգործում Սուրբ Երորդության կյանքի մեջ։ Այս ամենը դառնում է հիանալի, եւ այդպես է որովհետև Աստված սեր է եւ այսིרוմեջ գտնում ենք մարդու ցակումը, հրկությունը եւ վերջնանապատակը